Գիտեիր, թե ամուսինդ մահացել է, պարզում է ողջ է, եկել է և դեռ չես տեսել, իսկ նանան սարսափելի է, սարսափելի։ Այո, այո, եղավ, շնորհակալ եմ, տաքսին արդեն եկա։ Վարոս իչ դու սրա ասացներին մի հավատա, ես հետ պատմության հետ վապշե կապուր։ Գորնա։ Հալո։ Վարոս իչ, ես բանտարկված եմ։ Ինչ։ Բերոյանն ու մհերը քիչ առաջ ես տեղ էին։ Բերոյանն ու մհերը։ Նրանք փակել են ինձ։ Դուրը պետքա ջարդել, ես չեմ կարա դուրս գալ։ Տեղը տասա, որտեղ ես։ Ես մի քանի բան գնա, ես էլ տանենք Նադյային շենքում ծախինք, արի, հենց երկու հատ Նադյան կառնի, արի, ախ ինչքան անհանգիստ եմ այդ Հայկի համար, ախ, Եմայից գնանք մի հաստատ խաբար իմանանք, բա հիմա Հայկի մասին Եմայից պտի իմանանք, Եմաներ չէ նամակը գրել, բա հենց կարթաց հավաքվեց ու պախալ կտնից, ախ, ախ, ես գլխի էին գնում, ասում էի չէ, սրանք իրար ճանաչում էր, Եման ու պեկը իրար վաղուց Ախր ինչ ինչ թովեցիր ես կարթան տեսնեմ էլ, նամակի մեջ ինչ էր գրված։ Արլենը հիմանանայի հետ է, որտեղ, որտեղ են ինչի Արլենը չի գալիս։ Ինչին անան չի զանգում, Մարլենը չի ուզում տեսնել ինձ, չի ուզում, թե որոշել է գործերն ավարտել հետո։ Նա հիմա մհերի հետ զբաղված է Արմենի հարցով, բայց միևնույն է, նա պիտի տեսնվեր ինձ հետ, ոնց է կարողանում։ Ես արդեն 20 տարեկան չեմ, իսկ եթե Մարլենը այդ գյուղում հանդիպել է 20 տարեկան, ջահել, գեղեցիկ մի աղջիկա ու… Չէ, հնարավոր բան չի, Մարլենը չէր սիրահարվի գյուղացի աղջիկա, նա Մարլեն Բերոյանն է, ամենաթանկ կոնյակ ու վիսկի խմող Մարլեն Բերոյանը։ Մի մարդ, որ դիտողություն կանի, եթե Ռոմի հետ ծխախոտ ծխես, Ռոմի հետ միայն սիգար է սազում, չէ գյուղացի աղջիկը, թե կուշ ջահել ու գեղեցիկ չէր կարող գրավել Մարլենի սիրտը, ուշադրությունը կգրավեր, բայց մինչև սիրտ չէր հասնի, չէ, Մարլենը չի տեսնվում ինձ հետ, որովհետև ես պահին նանան ավելի կարևոր է, հա, և իհարկե Արմենը։ Հիմա Մարլենը մհերի հետ է գործում, իսկ Արմենը մհերի որդին է, ու նույնքան թանկ է մհերի համար, որքան նանան Մարլենի։ Կոշիկը սպոքվեց։ Աչկս լույս, ինչ անեն։ Ինչ պետի անենք, կտնես տոպրակի մեջ, հետներս կտանենք, կտանք կոշկակարին։ Դուր ես գնում այդ տղա, ուշանում եմ գործից։ Ավտոն պետի լվանում,
շատ ակերտով է։ Հետո կլվաս։ Հեսա քիչնենք, ինձ տանես կհասնես, հետ կգաս այն ժամանակ էլ կլվաս։ Տիկին ջան, հետո վրես հալ չի լինել։ Պետք է գամ պարկեմ քնեմ։ Սա գիշերը չեմ փակել։ Հետո այդ կոշիկը պետք է տամ կոշկակարին, տա գալերի փոկվելա։ Կլե չունես։ Հլա չունանում նայր։ Ինչ նայեմ, Նադիա։ Ոայ, սուպեր կլեյ։ Սուպեր կլեյ որ ունենայի, մի քիչ կկսեի լեզվի տակ։ Ինչի՞։ Որ քիչ խոսես։ Ի ջան։ Գնացի։ Ահա։ Օհ, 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 օհ։ Յա, Լեռնիկ ջան, բարև, բարև։ Բարև, Ռաֆո ջան, բարև ախպեր ջան, ո՞նց ես։ Ոչինչ, Փարքաստո։ Լավ ենք։ Ինգա ջան, դու ո՞նց ես, լավ ես։ Աֆրես բարես։ Ռաֆո ջան, տաննա Նադյան։ Հա։ Նադյան առայժմ տաննա, բայց հիմա տանելու եմ գործի, հետո ես հետ կգամ։ Են թխվածքի ցեխը։ Հա։ Բայց դու մալադ ես, Ռաֆո ջան։ Ուրեմն կնգատ ղրկում ես գործի, աշխատացնում, դու քեզ համար հանգիստ պարկա։ Չհասկացա, Լեռնիկ։ Ինչի՞ ես հանգիստ պարկացե։ Ինչի՞ սա գործ չի, որ անում եմ։ Ավտո լվանալն էլ աշխատա, Լեռնիկ ջան։ Հետո ինչի՞ համար եմ լվանում ես ավտո։ Որ թփրոշիկին ծառայի, չէ՞։ Էս էլ ա գործ։ Գործա, գործա, բա ո՞նց, Ռաֆո ջան, ադե հանակ եմ անում էլի, ուրեմն դու իմ հանակներից խաբար չես, հա, բա հանակ եմ անում, ուղղակի գիտես ինչ, լավ էլ անում ես, թող մի քիչ աշխատի, որ մի հարի, բա լավ ես պահը, նայել թոթոլանում, կնգան այդքան լավ չեմ պահի, է, բա աշխատի, որ մի քիչ մի հարի, մաշվի, չէ, այդ բանը չասես, Լեռնիկ, ամեն շապատ կշրում եմ, որ թփրոշիկիցս մի կիլո միս պակասի, տեղում կբաժանվեմ։ Այդ հասա իմանանք է։ Ռաֆո ջան, մի բան խնդրեմ ջանիդ մեռնեմ, հլա ինչքան ես դոստիխ։ Ինչի համար ես հարցում, Լեռնիկ, ինչ ա եղել։ Ռաֆո ջան, բարձրանամ վերև, մի կես ժամ կքաշի էլի, ասում եմ ապրանքս թողնեմ մոտդ, մեքենայի մոտ, ես բարձրանամ։ Հա, չկա, Լեռնիկ ջան, հանգիստ թող մնա։